Ասկանչելի բան է Քրիստոսով միանալը սիրելը։ Երևակայեցեք Հռոմ, Հռոմի մեջ գտնվեր Բողոսարակյան եւ Ֆիլիպե, երկու քաղաքներ իրարմով եղբայրացած էին։ Դարբեր ասկեին, դարբեր ուրեմն անձեր էին, դարբեր դասակարգի կապկան էին, հարուստ, աղքատ, ծառա, քերի, զինվոր, բայց բարեմ Բուդային իրարու ողջույն։ Ինչու՞, որտեղ Քրիստոսով միացած են։ Իսկական քույրեր եղբայրներ անում չէ, որոնք նույն մամային եւ նույն բաբային գծերին։ Այլ իսկական եղբայրներ եւ քույրեր անում են, որ Քրիստոսով գմիանան, քույր ու եղբայր դառնան։ Եթե գուզենք սիրելիներ ընտանիքները չբաժնվին, եթե գուզենք, որ ձեր ընտանիքը եղբայրներով, քույրերով իրարու հետ ապրիկ սիրո, Հիսուսով իրարու հետ քույր ու եղբայր եղեք, պիտի դեցնեք, որ ձեր գաբը անկատելի մի դիելա։